վերաբերյալ ինչ որ ուրեմն տարբեր ձևերով ինչ որ փոքր նշмарումներ արել եմ սրա վերաբերյալ, հատկապես երբ որ խոսում էի թե ինչպես Տերը իր ժամանակներն ունի եւ ինչպես պետք է սպասենք իր ժամանակները։ Այդ նույն թեման կարծում եմ, որ ավելի կարևորություն ա գտնում եւ ուզում շարունակեմ, քանի որ Տերը հենց է շարունակաբար խոսում ա ինձ հետ այդ թեմայի շուրջը։ Եվ ուրեմն երևում է, որ դա մի բաներ կա, որ ուրեմն պակաս էի թողել եւ կուզենամ նրա մասին խոսալ կամ շեշտ տալ, այս անգամ տարբեր կողմից տեսնենք։ Ուրեմն պետք է խոսենք ու ինչքան կարևոր է ժամանակը Տիրոջ համար։ Նա է ստեղծել ժամանակները, ինքն իրան չի ստեղծվել։ Եվ Եբրայեցիների նամակը երբ որ սկսում է 11-րդ գլուխը երբ որ սկսում է, այդտեղ մենք տեսնում ենք բացատրություն հավատքի վերաբերյալ, թե ինչ է հավատքը։ Եվ երբ որ կարդում ենք հավատքի վերաբերյալ, մի անգամից առաջին բանը, որ խոսում է հավատքի մասին, հենց այս թեմայի հետ կապ ունի։ Ուրեմն 11-րդ գլուխ առաջին համար ասում է հավատը ուսացված բաների հաստատումն է եւ աներևույթ բաների ապացույց, որովհետեւ նախնիները դրանցով վկայություն ընդունեցին։ Համար 3-ը Հավատքով ենք իմանում, որ դարերն Աստծո խոսքով ստեղծվեցին եւ անտեսանելի բաներից տեսանելին դարձավ։ Ուրեմն տեսնում ենք, որ անտեսանելի բաներից ուրեմն ստեղծվեց տեսանելի բաներ։ Այսինքն Աստված, որ այդ հոգեվոր միջավայրում է բնակվում, որտեղ ոչ մի ժամանակ չկա եւ ֆիզիկական տերիտորիա չկա, նա ազատության մեջ է եւ միշտ ներկա դրության մեջ։ Եվ Աստված ստեղծեց ժամանակները, Աստված ստեղծեց մատերիալ աշխարհը, ֆիզիկական աշխարհը եւ նրա հետ միասին ֆիզիկական աշխարհը ժամ աբերում մեջտեղ։ Ուրեմն ժամերի մեջ որ եկանք որ տեսանք որ ամեն բան ստեղծվեց, ինչու է կարևոր Աստծո համար է ժամանակները, քանի որ Աստված մի հատ գործ ունի անելու։ Աստված մի հատ գործ է սկսել եւ ուզում է վերջացնի։ Եվ այդ գործը սկսելու եւ վերջացնելու համար ժամանակը շատ կարեւոր է։ Մեկ միջավայր է պետք, որ այդ միջավայրի մեջ ուրեմն Աստված սկսի իր գործը եւ հետո կողոնը եզրափակի։ Քանի որ եթե ժամանակ չլինի, շատ դժվար կլինի բան սկսելը եւ վերջացնելը, քանի որ այս բաները ժամանակի մեջ է, որ Տերը կողանում է իր գործին։ Հիմա Երբ որ խոսում ենք, գնում ենք Եփեսացիների նամակի մեջ, տեսնում ենք, որ Աստված կարիք ունի այդ ժամանակները եւ այդ ժամանակների միջոցով ամեն բան սարքելու։ Երբ որ վերջացնի, նաեւ իր այդ ժամանակների ուրեմն վերջը կգա եւ կմտնենք հավիտենականության մեջ։ Եփեսացիների նամակը գնանք այդտեղ, որ տեսնենք, ես կկարդամ իհարկե, որ տեսնենք, թե իսկապես ինչքան կարևոր է, որ Աստված իր գործերը վերջացնի եւ այստեղ նշмарում է մեզ համար Եփեսացիների առաջին գլուխի մեջ, առաջին գլուխի 9-ից 10 համարները։ Այսպես ուրեմն կարդում ենք։ Ուրեմն տեսնում ենք, որ ասում է իր բարեհաճության ու գիտությամբ իր բարեհաճության համաձայն մեզ ճանաչեցրեց իր կամքի խորհուրդը։ Ուրեմն որ նախապես նրանով սահմանվել էր, որպեսզի ժամանակները իրենց լուրում հասնեն, որ ամեն բան Քրիստոսի մեջ բովանդակվի, ինչ որ երկնքում է եւ ինչ որ երկրի վրա է։ Հատկապես շեշտը սրա վրա դնենք այսօր, որպեսզի ժամանակները իրենց լուրումին հասնեն, որ ամեն բան Քրիստոսի մեջ բովանդակվի։ Տեսնում եք, որ Աստված մի հատ աշխարհ է ստեղծել եւ իր կամքը առաջին մեզ թելադրում է։ Նա իր կամքը թելադրում է մեզ, ինչպես որ մարդու ստեղծել է իր փառքի համար։ Ես ու դու ստեղծվել ենք Աստծո փառքը, որ մեր միջոցով Երևան է։ Աստծո կյանքը բնակվի մեր մեջ եւ նրա փառքը ուրեմն արտահայտվի մեր մեջ։ Այդ տեղը ծառայության հիմա եկեղեցուն է տրված Հիսուս Քրիստոսի մեջ, որը կնի մարմնացումը փառավոր Աստծո։ Եվ այս ամեն բաները ասում Աստծո խոսքը, որ կատարվի, պետք է Հիսուս Քրիստոսի միջոցով կատարվի ժամանակների լրումի մեջ։ Այսինքն ամբողջ ժամանակները Աստված ամեն բան անում է եւ վերում է մեզ մեկտեղ, որը ժամանակները երբ որ վերջացավ,
Հիսուս Քրիստոսի միջոցով վերջնականապես Աստված իր կամքի այդ փափագին կհասնի, որտեղ որ նա կունենա իր արտահայտությունը մարդու միջոցով, իր որդին գլուխը լինելով եւ իր եկեղեցին լինելով իր մարմինը։ Ուրեմն տեսնում ենք, որ այդ կամքը կատարվելու համար այդ ժամանակները ուրեմն ինչքան որ կարեւոր է։ Հիմա երբ որ շարունակում ենք այս թեման, նորից հետ կանեմ ձեզ եբրայեցիների մեջ եւ 5-րդ գլուխից մի քանի համար կարդամ դες համար, բայց նախքան այդ գնալը մեկ հատ կարևոր նյութ կա, որ ուզում եմ ձեզ հետ շեշտեմ։ Okay. Քանի որ ամեն ժամանակների լրումի մեջ Հիսուս Քրիստոսի միջոցով պետք է որ Աստծո կամքը կատարվեր, սրա համար էլ Հիսուսը պետք է ժամանակների մեջ ծնվեր եւ այդ ծառայությունը աներ։ Հիմա եկեք ասենք, որ իհարկե հենց այդպես էլ պետք է որ Հիսուսը իհարկե պետք է ծնվեր։ Բայց սրանք արդեն սկզբից որոշված էր, որ Հիսուսը պետք է ծնունդ ունենա եւ վերջ ունենա։ Հիմա ես ուզում շատ բարձրորեն ձեզ ասեմ, եթե Հիսուսը չծնվեր այս աշխարհում եւ հետո չմահանար այս աշխարհում, ոչ մի ձև չէ կարող Աստծո ծրագիրները կատարվեր, քանի որ Աստված իր ծրագիրները ժամանակների ընթացքում անում եւ նույնիսկ Հիսուսը պետք է մարմնի մեջ որպես մարդ պետք է սկիզբ ունենար եւ վերջ ունենար։ Մենք գիտենք, որ հավիտենականության մեջ Հիսուսը ոչ սկիզբ ունի, ոչ վերջ։ Բայց այդ հավիտենականության մեջ նա չէր կարող այդ գործը անել։ Հիսուսը պետք է ծնվեր այս ժամանակների մեջ, սկիզբ ունենալ, Մարիամից ծնվեր հրաշքով։ Հետո աճել եւ զարգանալ, մինչեւ որ հասներ 30 տարեկան իր ծառայությունը սկսեր, իր ծառայության միջոցով ապացուցելով թե ով է ինքը, հետո գնար 33.5 տարեկանում մահանար եւ այդ ժամանակի ընթացքում իր արած գործի միջոցով նա կարողանար այն ինչ որ կամքն է կատարել, քանի որ հայրը այդ ժամանակի կարիք ուներ, պետք է Հիսուսը ծնվեր եւ այդ խոսքերը պետք է խոսվեր եւ այդ ինչ որ պետք է Հիսուսի միջոցով տեսնեինք, տեսանք։ Եվ երբ որ Հիսուսը որ գնաց խաչին եւ մահացավ, նա խաչին բարձրանալով ասեց, որ վերջացավ։ Ուրեմն տեսնում ենք, որ մեկ մի հատ գործ էր անում եւ այդ գործը մեղքերի թողություն իր մարմնի իր խաչվելու պատճառով եւ գերեզման գնալով հին մարդկությունը, հին ստեղծագործությունը պետք է տաներ գերեզման։ Եվ մենք տեսնում ենք հարություն առնելով հիմա մի հատ նոր սկիզբ առավ դեպի նորից այդ հավիտենականության մեջ, որտեղ էլ սկիզբ ու վերջ չկա։ Նոր վերստին ծնունդ գալիս է կետեր, բայց վերջ էլ չկա, քանի որ այն ինչ որ արդեն Հիսուսի միջոցով որ պետք է կատարվեր, այստեղ խաչի վրա ուրեմն կատարվեց։ Հիմա այդ կյանքը նաև ինչ որ կատարվել է Հիսուս Քրիստոսի միջոցով պետք է փոխանցվի դեպի մեզ։ Եվ հիմա մենք էլ սրա համար նույն ուրեմն սկզբունքներով պետք է մեր կյանքը շարժվի, այն ինչ որ Հիսուսի մեջ էր, պետք է սկիզբ ունենա, պետք է վերջ ունենա, որի սկզբի միջև վերջը եզրափակումը Աստված վերջացնի այն գործը, որի մեջ որ նա նաև պետք է մեր հետ ուրեմն մեզ էլ բերի։ Հիմա Եբրայեցիների 5-րդ գլուխը 7-ից 9 համարներն եմ կարդում։ Ուրեմն Հիսուսի մասին այսպես ասում է. Նա ով երկրային օրերի ուժգին աղաղակով եւ արտասուքով աղոթք ու աղաչանք էր մատուցում նրան, որ կարող էր իրեն մահից փրկել եւ լսելի եղավ իր բարեպաշտության համար, թե որդի էր չարչարանքներից հնազանդություն սովորեց եւ կատարյալ դառնալով բոլոր իրեն հնազանդողների համար հավիտենական փրկության պատճառ է եղավ։ Հավիտենական սկզբունքը եւ միջոցը դարձավ։ Ուրեմն նա այս գործը անելով որպես մարդ եղավ առաջին մարդը, որի մեջ Աստված իր գործը արեց։ Եվ անելուց հետո վերջացնելուց նա միջոցը դարձավ, որ հիմա իրան նման ամեն մարդ է, ով որ իրան հնազանդվի, ով որ իր խոսքին հավատա, նրանք էլ կան նույն ձևով վերստին ծնունդ ստանան եւ հետո կարողանան իրենց կյանքի, այս ֆիզիկական մարմնային կյանքի վերջում իրենց մեջ էլ Աստծո գործը եզրափակվի, ինչպես իր մեջ եզրափակվեց։ Որտեվ գիտենք, որ տեսնում ենք, որ նույնիսկ Աստծո որդին, Աստծո խոսքը պետք է հնազանդություն սովորել։ Իր մեջ էլ պետք է դեռ մի բաներ կատարվեր, կատարելության համար։ Նա կատարելություն կատարյալ լինելուց ուրեմն հետո մեզ էլ կարողանում է հիմա բերի այդ նույն կատարելության մեջ։ Լավ։
Ուրեմն շատ անհրաժեշտ է Հիսուսի համար խաչվելը։ Հիմա այսպես մտածեք, եթե Հիսուսը չմահանար, եթե Հիսուսը չխաչվեր խաչի վրա եւ չմահանար եւ հավիտենական այս աշխարհում ապրեր, այո կլիներ հավիտենական ապրող եւ մենք իրան կտեսնեինք, բայց երբեք այն ինչ որ Աստծո կամքի մեջ կար, չէր կատարվի։ Քանի որ Աստծո կամքի մեջ կատարվել է, պետք է որ սկիզբ ու եզրափակություն ունենար այս աշխարհում։ Եվ Հիսուսը մնալով կենթանի, երբեք այն մտքերը, այն ինչ որ կամք Աստծո որ կար, չէր կատարվի։ Լավ, ուրեմն այդ ժամանակամիջոցը, որ Հիսուսը ծնվեց եւ մահացավ, շատ կարեւոր էր Աստծո կամքը կատարվելու համար։ Եվ մեզ համար էլ նույն սկզբունքը կարեւոր է։ Մեզ համար էլ շատ կարեւոր է, որ մենք երբ որ հավատում ենք եւ այդ ուրեմն իրանից վերստին ծնունդ ենք ստանում, մեր մեջ էլ մի բան հիմա սկսվել է, որ պետք է կամաց Աստված մեզի բերի իրագործի մեր մեջ, եւ վերջը պետք է եզրափակվի։ Այնոն ես գիտեմ, որ մեզ համար ցավալի մի բան է, որ երբ որ խոսում ենք եւ որ գալիս ենք որպես մարդ, վերջո գալիս է մեր կյանքի եզրափակությունը, եւ որ մենք տեսնում ենք մարդ, որ մահանում է, արդեն դա մի հատ տխրության եւ ուրեմն շատ ցավի պատճառ է մեզ համար լինում, բայց սիրելիներս, այս կյանքում անհրաժեշտ է, որ նա սկիզբ լինի եւ մի հատ վերջ, որտեղ Աստված կարողանա իր գործը անի մեր մեջ, որ ինչպես որ Հիսուսը գնաց փառքի մեջ, հավիտենական, մենք էլ նույն բանը կարողանանք ժառանգակից լինենք նրա հետ միասին։ Շատ անհրաժեշտ մեկ հատ մի բան է, որ եթե սկսենք սա Աստծո աչքով նայենք, թե ինչքան կարևոր է Աստծո համար իր գործը եզրափակի մեր մեջ։ Իհարկե, այդ գործը ժամանակի ընթացքում ուրեմն կատարվում է մեր մեջ։ Հիմա ուզում եմ գնամ այսօր մի քանի համարներ կա, որ այսպես պետք է կարդամ, որ կարողանամ ճիշտ ձևով նկարագրեմ ձեզ համար այն ինչ որ Տիրոջ մտքի մեջ կա։ Ուրեմն Պողոս առաքյալի նամակը, որ Ֆիլիպիացիներին որ գրում է, առաջին գլուխի մեջ 6-րդ համարը այսպես ասում։ Եվ հաստատ համոզված եմ սրանում, որ նա, ով ձեր մեջ այս բարի գործը սկսեց, ավարտին կհասցնի մինչև Հիսուս Քրիստոսի օրը։ Ամեն։ Ուրից եմ կարդում։ Եվ հաստատ համոզված եմ սրանում, որ նա, ով ձեր մեջ այս բարի գործը սկսեց, ավարտին կհասցնի մինչև Հիսուս Քրիստոսի օրը։ Մենք գիտենք, որ մեզ համար մի քիչ այս օրերի մեջ մենք տարբեր փորձառությունների մեջ անցնում ենք, բայց Աստծո խոսքը մեզ ուզում է քաջալերի։ Մի վախեցեք, հանգիստ եղեք։ Այն ազնվորությունը, որ ձեր մեջ սկսել է, նա էլ կեզրափակի։ Այնինչ որ փափագել այդ գործը ձեր մեջ որ սկսի, նաև ուրեմն եզրափակությանը կհասցնի։ Հավատարիմ է որ անի։ Հավատարմությունը իր վրա է, մեր վրա չի։ Մեզանից հավատք է պահանջվում, բայց մեր կյանքի ընթացքում կարող է պատահի, որ մենք հավատարիմ չլինենք մի որոշ ժամանակ։ Բայց նա չի կարող ինքը իրեն փոխել, ինքը կմնա հավատարիմ։ Քանի որ ամեն գործը սկիզբը եւ մինչեւ վերջը Հիսուս Քրիստոսի միջոցով որ կատարվում է, եւ նա հավատարիմ ծառայ է Տիրոջ համար։ Այնքան ժամանակ որ մեր սիրտը ճիշտ լինի իր հետ, այդ գործը որ նա սկսել է մեր մեջ, նաեւ հավատարիմ է որ վերջացնի։ Իրեն ձեռքերի մեջ է։ Աստված ինչպես Հիսուսի մեջ պետք է իրեն հասցնել այդ փառքի դիրքին, նաև մեր մեջ կկատարի այդ Հիսուս Քրիստոսի օրվա ընթացքում։ Քանի որ երբ որ կարդում ենք Հիսուս Քրիստոսի օրվա մասին, կարդում ենք մի օրվա մասին, որտեղ նա փառավորվեց։ Եվ ինքը հավատարիմ է, որ այդ գործը սկսել է մեր մեջ, ինքն է կվերջացնի։ Այսինքն, երբ որ Տիրոջ հետ քայլում ենք, վախ եւ այդ ուրեմն կասկած ոչինչ բան չկա։ Եթե վստահում ենք իրեն, նաև գիտենք, որ ուրեմն իր ժամանակների մեջ նա իր գործը ուրեմն շարունակի։ Աստծո խոսքի մեջ տեսնում ենք, որ դա շատ տարբեր տեղերում մեզ խոսքը քաջալերում է, որ սպասիր Տիրոջը։ Տարբեր տեղերում սաղմոսներում եւ տարբեր քաջալերությունների ժամանակ միշտ Տիրոջ խոսքը մեզ համար այստեղ ասում է, որ սպասիր Տիրոջը։
Երբ որ կարդում ենք սպասիր Տիրոջը բառերը, այսինքն մենք հասկանում ենք, որ Տեր իր ժամանակներն ունի։ Եթե պետք է սպասենք ինչ որ մեկ օր Տերը պետք է որ մեզի հաղթություն տա, այսինքն Տերը իր ժամանակներ ունի։ Նա առաջի երթին նա հավատարիմ է, որ իր գործը որ սկսել է մեր մեջ նաև կվերջացնի։ Երկրորդ հերթին մենք տեսնում ենք, որ Տերը իր ժամանակները ունի, որ թե ինչպես որ մարդկության կյանքի ընթացքում ամեն ժամանակ մի բան սկսելով եւ վերջացնելով իր նպատակների հասունությանը պետք է բերի մեզ, նաև տեսնում ենք, որ մեր կյանքերի մեջ է ամեն բան իր ձեռքերի մեջ է, որպես ինչպես մեր բացված գիրք։ Եվ որ մենք դժվարությունների մեջ անցնում ենք, մեզ համար դժվար է հասկանալ, որ իսկապես մեր կյանքը իր համար մեկ հատ բացված գիրքի պես իր առջևում է։ Աստծո խոսքը ասում է չի թարթում իր աչքը մեր վրա։ Եվ մեր գլխից մի հատ մաս չի ընկնում առանց իր իրավունքի։ Եվ այսպես բայց Տերը քաջալերում է, որ մնանք իր մեջ եւ սպասենք այն գործը, որ նա կատարելու է։ Որ մենք առաջի երթին մենք տեսնում ենք, որ նա մի հատ գործ ունի մեր մեջ, որ սկսել է հավատարիմ է կվերջացնի։ Բայց մեզանից սպասվում է վստահություն եւ հավատք նրան, որ նա որ հավատարիմ է, ուրեմն կվերջացնի այդ գործը մեզ համար։ Դրա համար ասում է սպասեք Տիրոջ։ Եսայիա մարգարե 30-րդ գլուխի մեջ շատ գեղեցիկ համար կա, որ իմ սիրտս շատ տաքացնում է եւ քաջալերում է։ 30-րդ գլուխի 18-րդ համարը ասում է, որ դրա համար Տերը սպասում է, որ ձեզ իր հաջողությունը ցույց տա եւ վեր եկենալու, որ ձեզ գտա, որովհետև Տերն իրավունքի Աստված է, երանելի են բոլոր նրանք, ովքեր սպասում են նրան։ Երանելի են նրան ամեն նրանք, ովքեր որ սպասում են իրան։ Բայց համարս այսպես սկսում ասում է, դրա համար Տերը սպասում է, որ ձեզ իր հաջողությունը ցույց տա։ Աստված մեկ հատ մեծ եւ գեղեցիկ գործ անում մեր մեջ։ Եվ որ սպասում ենք մի բանի, միշտ մի հատ ցավ կա մեջը։ Շատ անգամ չենք դիմանում սպասելու եւ սկսում ենք վախերի մեջ ընկնել։ Տեր երբ, Տեր արդյոք ինչպես ես անելու, երբ ես անելու։ Բայց Տերը սպասում է ճիշտ ժամանակին, քանի որ նա այն ինչ որ պետք է իրագործի մեր մեջ, այն այդ իր բարիությունը որ պետք է Երևան բերի մեր մեջ, մեզի հաղթանակի բերելով, այդ օրվան է սպասում։ Եթե դրանից շուտ անի, պակաս կգանք այդ ուրեմն գեղեցիկ հաջողությունից, որ նա մեզ համար պատրաստել է։ Ասում է դրա համար Տերը սպասում է, որ ձեզ իր հաջողությունը ցույց տա եւ վեր եկենալու, որ ձեզ գտա։ Ճիշտ օրը Տերը իր հաջողությունը մեզ ցույց է տալու, ճիշտ օրը Տերը վերականգնելու եւ այդ ճիշտ օրը նա մեզ գտալու է, որովհետեւ Տերն իրավունքի Աստված է, ամեն իրավունքները, ամեն իշխանությունները իր ձեռքերի մեջ է։ Եվ նույնիսկ ոչ թե միայն իրավունքները, այլև մեր ժամանակները կյանքի իր ձեռքերի մեջ է։ Նա գիտի թե ինչպես սկսի եւ վերջացնի։ Եթե քո սիրտը Տիրոջ հետ միասին է, վստահիր, հավատա, որ այդ գործը որ սկսել է, նաև կվերջացնի մեր մեջ։ Ուրեմն տեսնում ենք, որ Եսայիա մարգարեն էս քաջալերում է մեզ, որ սպասենք, բայց այդ օրը, երբ որ Տերը վերականգնում, եւ որ Տերը մեզ ցույց է տալիս, այդ օրը Տերը ուզում է, որ մենք կարողանանք հավատարիմ լինենք իրան։ Այն օրը, որ Տերը խոսում է, այդ այսօրը, որ մեզ ասում է, որ սիրտը մի քարացրեք։ Եվ որ Տիրոջ ձայնը լսում ենք, այսինքն Տիրոջ օրը եկել է եւ Տերը կանգնել է, սկսել է խոսել մեզ հետ։ Եվ որ խոսում է, այդ սպասելու կարիք չկա։ Այդ խոսալուն պետք է հնազանդ լինենք։ Մինչև այդ օրը ասում են, որ հնազանդ եղեք, սպասեք։ Բայց այն օրը, որ գալիս է, նա մեզ արթնացնում այդ սպասումից, այդ օրը իր սպասումը այն է, որ մենք կարողանանք միաժամանակ հնազանդվենք եւ միաբան լինենք իր հետ։ Չլինի, որ երբ որ Տերը խոսա հիմա ասի, որ ես կանգնիր, քայլիր, արի ես քեզ համար պատրաստել եմ, մենք ուրեմն անտիսենք եւ անհնազանդ լինենք կամ չհավատանք։
երկրորդ Կորինթացիների մեջ B Կորինթացիներ ինչպես մեր սուբյեկտի մեջ գրված է Պողոս առաքյալը այս հետաքրքիր բառերն է ասում ուրեմն երկրորդ Կորինթացիները այսինքն B Կորինթացիներ 6-րդ գլուխ եւ առաջին երկու համարներն եմ կարդում Տերը մեզ ասում է սպասիր բայց այն օրը որ գալիս է որ կանգ առնում Տերը կանգնում է եւ խոսում է մեզ հետ ասում մենք գործակիցներ լինելով աղաչում ենք որ դուք Աստծո շնորհը զուր տեղը ընդունած չլինեք որովհետեւ ասում եմ ընդունելի ժամանակ քեզ լսեցի եւ փրկության օրը քեզ օգնեցի ահա հիմա է ընդունելու ժամանակը ահա հիմա է փրկության օրը Տերը ժամանակ ունի Տերը որ այդ գործումը մեր այդ գործումը մենք հիմա ժամանակը շրջանի մեջ ենք որ Տերը գործում բայց այդ ժամանակը շրջանի մեջ էլ տեղեր կա որ Տերը որ քաջալերում է ուրեմն այդ օրը որ քաջալերում է որ կանգնենք արդեն մեզ տրված է որ չլինի որ ուրեմն անհավատ լինենք եւ այնինչ որ պետք է այդ վազքը որ պետք է վազենք չվազենք քանի որ ուզում ձեզ հիշեցնեմ որ մի մոռացեք որ մեզ այս կյանքը տրված է մեզ կյանքը տրված է որ մի հատ ատերի մատ գործ ունի որ սկսի եւ վերջացնի եւ շատ ցավալի կլինի այդ ժամանակը վատնել մի ուրիշ մի բաներով եւ չթույլ տալով որ Աստված եւ որ կանգնում է խոսի ասի այսօր քո փրկության օրն է այսօր այն օրն է որ ես քեզ ողորմալու եմ եւ մենք դրա դիմաց անհավատ լինենք եւ չընդունենք Սա համար Տիրոջ քաջալերությունը այսպես շարունակում է այս գեղեցիկ բառերով ասում է ոչ մի բանով որևէ առիթմի տվեք որ ծառայություն արտավորվի այլ ամեն ինչում ինքներդ ձեզ ներկայացրեք որպես Աստծո սպասավորներ մեծ համբերությամբ նեղությունների վշտերի չարչանակների մեջ գանահարության մեջ բանտերում խռովությունների տկնությունների հսկումների ծոմահարության մեջ սրբությամբ գիտությամբ համբերությամբ քաղցրությամբ Սուրբ հոգով անկեղծ սերով ճշմարտության խոսքով Աստծո զորությամբ արդարության զենքերով որ աճ ու ձախ ձեռքերում են փառքով ու անարգությամբ բարսավորենքով ու գովասանքով իբրև մոլորեցնողներ ինչպես մոլորեցնողներ բայց ճշմարիտներ իբրև անծանոթներ բայց լավ ճանաչվածներ իբրև մեռածներ բայց ահա ողջ են իբրև պատժվածներ այլ ոչ մահապարտներ իբրև տրտմածներ բայց միշտ ուրախներ իբրև աղքատներ բայց շատերին հարստացնողներ իբրև ոչինչ չունեցողներ բայց ամեն ինչ ունեցողներ երբ որ օրը գալիս է երբ որ Տերը կանչում է մեզ սա է մեր նմուշը այնպես պետք է ապրենք որ թեկուզ որ չունենք այնպես ինչպես որ ունենք Թեկուզ եւ աղքատ ենք, բայց ինչպես թե հարուստ ենք, քանի որ ամեն բան է Տիրոջ Հիսուս Քրիստոսի մեջ, քանի որ եւ որ ասած կանգնում ասում է այս օրն է այդ փրկության օրը, եւ որ նա ասում է այսօրն է այդ ընդունելու օրը եւ այսօրն է այդ փրկության օրը, մեզանից պահանջվում է որ կարողանա մեր հոգեվոր կյանքի մեջ իսկապես ագրեսիվ լինելով հարձակվենք, ագրեսիվ լինելով քայլենք, քանի որ եթե Տերը կանգնել է, իր փափակներն է, որ մենք իր հետ միասին կանգնենք, չդադարենք չվախենանք, չկասկածենք։ Եվ այդտեղ նրանով կորոշվի, որ այն գործը, որ Տերը մեզ հրավիրել էր, որ կատարյալ դարձնի, նա իրագործվի։ Այն ժամանակամիջոցը, որ Տերը պատրաստել էր, որ մեզ բերի այդ եզրափակության մեջ Հիսուսի նմանության, կատարվի։ Եվ այս օրերը շատ անգամ մեր կյանքերի մեջ գալիս է։ Եվ որ գալիս է, Տիրոջ կամքն է, որ մենք կանգնենք, ընդունենք, թույլ տանք, որ որևէ բաներ աշխարհում, թե որևէ բաներ տարբեր միջոցներով մեզ կանգնեցնի, մեզ վախեցնի եւ թույլ չտայր, որ զորավոր հավատքի կյանք որ պետք է ապրեին, զորավոր վկայությունը, որ պետք է մեր մեջ ունենանք, չունենանք։ Եվ ուրեմն Տերը այս բաների մեջ քաջալերում է եւ հատկապես նորից ես հետ պետք է գնամ Եփեսացիների նամակի մեջ
Եվ այդտեղ Տիրոջ ուրեմն նորից էլի քաջալերանքը տեսնենք, թե նա ինչպես քաջալերում է մեզ, որ իզուր տեղը ժամանակ չվատնենք։ Եփեսացիների 5-րդ գլուխում 14 համարից սկսած ասում է ուրեմն 14-ից մինչև 20 ասում է քանի որ ամեն բան որ հայտնի է լույս է դրա համար ասում է աղնացիր ով քնած վեր կաց մեռելների միջից եւ Քրիստոսը քեզ թողորի այդ ուշադրություն դարձրեք ձեր վարքին վարվեք ոչ թե անխելքների պես այլ իմաստունների օգտագործեք ժամանակը որովհետև օրերը չար են դրա համար անմիտ մի եղեք այլ իմացեք թե որն է Տիրոջ կամքը գինով մի հարբեք որ անառակության է տանում այլ հոգով լցվեք միմյանց հետ սաղմոսներով օրհնություններով ու հոգևոր երգերով խոսեք ձեր սրտերում Տիրոջը երգեք ու սաղմոս ասեք ամեն ժամ ու ամեն բանում մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունով գոհություն հայտնեք Աստծուն եւ Հորը։ Գեղեցիկ խոսքերն ասում արթնացեք։ Հիմա ժամանակն է որ արթնանաք։ Հիմա ժամանակն է որ կանգնեք։ Ուշադրություն դարձրեք ձեր վարքին, վարվեք ոչ թե անխելքների պես։ Անխելքները նրանք են, ովքեր աշխարհի հետևից եւ դատարկ բանալիներից գնում են եւ ժամանակը վատնում են։ Եվ այդ ժամանակը, որ թանկագին ժամանակ է, որ Տերը ուզում է մեզ հետ քայլել եւ օրհնել եւ զորացնել, պակաս են գալիս։ Դրա համար Աստծո խոսքը կոչում է դրանց հիմարներ, անխելքներ։ Այլ ասում է իմաստուն եղեք, ճիշտ օգտագործեք ժամանակը, որովհետեւ օրերը չար են։ Այո, իսկապես սիրելիներ, օրերը չար են։ Ճիշտ օգտագործենք ժամանակը։ Ամեն ժամանակները Տիրոջ ձեռքերի մեջ է, բայց միայն երբ որ նա մեզ կանգնեցնում է եւ մենք կանգնում ենք իր հետ, այդ ժամանակը կփոխարինի եւ այն գործը ինչ որ պետք է կատարվեր մեր մեջ նաեւ իրականության կգա։ Այս խոսքերով ուզում ձեզ քաջալել եմ եւ մի բան ուզում ձեզ հիշեցնեմ, որ այո գիտեմ ժամանակները դժվար է եւ այնօր գիտեմ որ շատ բաներ կա որ մեզ խանգարում է հոգեվոր կյանքի մեջ կատարյալ պես նվիրումից ինչպես որ Տերը այստեղ մեզ հորդորում է բայց մի համար Տիրոջ Հիսուս Քրիստոսի վերանից ուզում կարդալ դες համար Սուրբույքի վերջում հայտնության 20-րդ գլխում նախավերջին գլուխն է Սուրբույքի ներողություն 21-րդ գլխում որ վերջին 6-7-րդ համարը այսպես է ասում նախավերջին գլուխը 21-րդ գլուխ եւ 6-7-րդ համարները 5-ից կկարդամ ավելի շուտ Եվ գահի վրա նստողն ասաց. Ահա ամեն բան նոր եմ դարձնում։ Եվ ասաց. գրիր, որ այս խոսքերը ճշմարիտ ու հավատալիմ են, հավաստի են։ Եվ ինձ ասեց. եղավ։ Եղավ, այսինքն եղավ եւ վերջացավ։ Վերջի վերջո այն գործը, որ ուզում էր աներ Տերը, եղավ եւ վերջացավ։ Ես եմ Ալֆան եւ Օմեգան, սկիզբը եւ վերջը։ Ես եմ ծարավացին ջրի տալու կենաց ջրի աղբյուրը։ Տեր ասում որ վերջացավ։ Ինչի վրա է նրա կատարման ուրեմն զորությունը, ասում է ես եմ ալֆան եւ օմեգան։ Ալֆան եւ օմեգան ունական այբուբենի առաջին եւ վերջին տարրերն են։ Ասում է ես եմ սկիզբը եւ վերջը։ Այսինքն Տեր Հիսուս Քրիստոսը ասում է որ ամեն ժամանակները իմ ձեռքերիս մեջ են։ Ես եմ սկիզբը եւ վերջը։ Ես եմ իշխանը ժամանակների։ Ամեն ժամանակները ձեր կյանքերի մեջ իմ ձեռքերիս մեջ են։ Եվ ես իրավունք ունեմ այդ ժամանակների մեջ։ Ինձ եմ պատկանում։ Ես եմ սկիզբը եւ վերջը։ Ես եմ ալֆան եւ օմեգան։ Ամեն խոսք որ խոսացվում է եւ ամեն գործ որ սկսում է,
Իմ մեջ սա որ պարունակվում է ձեր կյանքերի մեջ, չվախենաք։ Ես հավատարիմ եմ, որ այն գործը որ սկսել եմ, նայած ձեր մեջ կվերջացնեմ։ Եվ ասում եմ, որ ես եմ ծարավացին ձրի տալու գնաց ջրի աղբյուրիցը, հաղթողն է դա ժառանգելու և նրա Աստվածն եմ լինելու, իսկ նա իմ որդին է լինելու և հետո շարունակում, բայց ես լինելու եմ նրա Աստվածը և նա լինելու է իմ որդին։ Մեր ժամանակները իրա ձեռքերի մեջ է, ինքն է ալֆան և օմեգան, ինքն է սկիզբը և վերջը, ամեն ժամանակները մեր կյանքերի իր ձեռքերի մեջ է։ Բայց այստեղ ասում է, որ ով որ հաղթահարի, ով որ կարողանա այդ ուժերը, այդ ուրեմն շփոթությունները, որ սատանան բերում է մեզ այս աշխարհից, որ կարողանամ այնպես անի, որ մեր ժամանակը իզուր տեղը վատնվի և իզուրի անցնի։ Եվ մենք երբեք չկարողանանք, երբ որ Տեր ասեց կանգնենք, երբ որ ասեց քայլենք, երբ որ ասեց վազենք իրեն հետ միասին, եւ այն գործերը, որ Տեր Հիսուսը պետք է որ վերջացներ, մեր մեջ իրագործի։ Բայց նրանք, ովքեր որ Հիսուսի անունով կհաղթարեն, երբ որ հնազանդ կլինեն Տիրոջ ձայնին, երբ որ Տեր ասի կանգնի, որ Տեր ասի, որ ցածկեն, մենք ասենք Տեր ինչքան վերև ես ուզում որ ցածկեն։ Տեր երբ որ ասի վազիր, ասենք որ Տեր ինչքան արագ ես ուզում որ վազեմ։ Երբ որ Տեր ասում է որ կանգնիր, մենք կարողանանք ասենք որ Տեր ինչքան հաստատուն ես ուզում կանգնենք։ Եվ Տերը մեր հետ միասին կկանգնի, կքայլի, կվազի։ Այդ ընթացքում մեզ զորացնելով, այդ ընթացքում մեզ ամեն բան գործելու մեր մեջ, որ այն գեղեցիկ գործը, որ սկսել է մեր մեջ, որ մեզ հասցնի իր փառքին, նաև իրագործի։ Ուրեմն այո, մենք պետք է որ սպասենք Տիրոջը, բայց երբ որ Տերը որ իր խոսքը բերում է, ժամանակը թող իզուր չվատնվի։ Եթե այսօր մենք պետք է վկայություն պետք է անենք, թող վկայության օր լինի։ Եթե Տերը այսօր կանչել է մեզ քաջալերելու եւ կանչել է մեզ քաջալերելու եւ ներելու եւ մեր քույրերի եղբայրներին քնքշանք եւ սեր արտահայտելու, ուրեմն այդ օրն է որ պետք է արվի։ Չենք կարող հետաձգենք։ Չենք կարող ասել որ լավ, երբ որ ես որ ուրեմն վաղը կանեմ։ Ուրեմն երբ որ ժամանակ ունենամ կամ երբ որ փափագում եմ։ Սրանք կլինի թույլ տալ որ չարը մեզ կանգնեցնի մեր հոգևոր քայլերից եւ միջոց դառնա որ այն գործը որ Տեր Հիսուսը որ մեր կյանքերի մեջ ուզում էր անել վերջնականապես չգործվի բայց օրհնված են նրանք որ Տիրոջ ձայնը կլսեն եւ ժամանակ իզուր չեն վատնի եւ այս հոգևոր կյանքը հոգևոր քայլերը այսինքն հոգևոր որոշումները որ մեր կյանքերի մեջ պետք է անենք մեզանից մեզ տրված է որ ինչ որ լսում ենք դրա դիմաց եւ հոգեվոր որոշում կայացնենք եկեք լինենք այդ անձնավորությունները որ Աստծո խոսքը ասում է հաղթողներ ինչպես ինչի մեջ էին հաղթել այդ հոգեվոր պատերազմը որ չարը գալիս էր իրենց կանգնացնելու չկարողացավ Տիրոջ կամքին հնազանդ եղան եւ հնազանդ լինելով միջոց դարձան Տիրոջ մեջ համ իրենք փոխվելու եւ իրենց մեջ Հիսուսի գործ իրագործելու նաեւ Հիսուսը նրանց միջոցով գործելու ուրիշների կյանքերի մեջ էր նույն վկայությունը ձեռք բերելու համար այս խոսքերն որ կուզենայի որ եզրափակեմ եւ քաջալերեմ ձեզ չեմ անում թե Տերը ինչու ավելի շատ այս ժամանակների մասին շեշտում է բայց երևի եւ մեր կարիքն է որ լսենք որ չլինի որ լսենք եւ հնազանդ չլինենք այլև որտեղ որ խոսում է իսկապես իրական երկու ձեռքով գրկենք այն ինչպես Տեր Հիսուս Քրիստոսի վերաբերել ասում որ այն որ իր կամքը խոսած մեզ հետ ուրեմն վերցնենք ասում իր խոսքերը եւ գրկենք այն մնանք նրա մեջ եւ Տերը իր վերջնաբանը կբերի քանի որ նա սկիզբն է եւ վերջը ալֆան եւ օմեգան ամեն ինչ իրավունքները իր ձեռքերի մեջ են եւ նա հավատարիմ է որ այն գործը սկսել է մեր մեջ նաեւ կվերջացնի Տեր Հիսուս Քրիստոսի անունով քաջալերում եմ ձեզ եւ ինձ որ Տիրոջ հնազանդ լինենք այն որոշումների համար որ նա մեզ կանչում է
Ամեն։ Amen. Հարթիրոջ։ Հասկանալի էր ամեն բան։ Amen. Սան վերաբերյալ։ Ինչ որ ուրեմն տարբեր ձևերով ինչ որ փոքր նշմարումներ արել եմ սրա վերաբերյալ, հատկապես երբ որ խոսում էի թե ինչպես Տերը իր ժամանակներն ունի եւ ինչպես պետք է սպասենք իր ժամանակին։ Այդ նույն թեման կարծում եմ որ ավելի կարեւորություն ա գտնում եւ ուզում շարունակեմ, քանի որ Տերը հենց շարունակաբար խոսում է ինձ այդ թեմայի շուրջը։ Եվ ուրեմն երևում է որ դա մի բաներ կա որ ուրեմն պակաս էի թողել եւ կուզենամ նրա մասին խոսալ կամ շեշտ տալ այս անգամ տարբեր կողմից տեսնենք ուրեմն պետք է խոսենք ու ինչքան կարեւոր է ժամանակը Տիրոջ համար նա է ստեղծել ժամանակները ինքն իրան չի ստեղծվել եւ Եբրայեցիների նամակը երբ որ սկսում է 11-րդ գլուխը երբ որ սկսում է այդտեղ մենք տեսնում ենք բացատրություն հավատքի վերաբերյալ թե ինչ է հավատքը եւ երբ որ կարդում ենք հավատքի վերաբերյալ մի անգամից առաջին բանը որ խոսում է հավատքի մասին հենց այս թեմայի հետ կապ ունի ուրեմն 11-րդ գլուխ առաջին համար ասում է հավատը ուսացված բաների հաստատումն է եւ աներևույթ բաների ապացույց որովհետեւ նախնիները դրանցով վկայություն ընդունեցին համար 3-ը Հավատքով ենք իմանում, որ դարերն Աստծո խոսքով ստեղծվեցին եւ անտեսանելի բաներից տեսանելին դարձավ։ Ուրեմն տեսնենք, որ անտեսանելի բաներից ուրեմն ստեղծվեց տեսանելի բաներ։ Այսինքն Աստված, որ այդ հոգեվոր միջավայրում է բնակվում, որտեղ ոչ մի ժամանակ չկա եւ ֆիզիկական տերիտորիա չկա։ Նա ազատության մեջ է եւ միշտ ներկա դրության մեջ։ Եվ Աստված ստեղծեց ժամանակները, Աստված ստեղծեց մատերիալ աշխարհը, ֆիզիկական աշխարհը եւ նրա հետ միասին ֆիզիկական աշխարհը ժամը բերում մեջտեղ։ Ուրեմն ժամերի մեջ որ եկակ որ տեսանք որ ամեն բան ստեղծվեց, ինչու է կարեւոր Աստծո համար է ժամանակները, քանի որ Աստված մի հատ գործ ունի անելու։ Աստված մի հատ գործ է սկսել եւ ուզում է վերջացնի։ Եվ այդ գործը սկսելու եւ վերջացնելու համար ժամանակը շատ կարեւոր է։ Մենք միջավայր է պետք, որ այդ միջավայրի մեջ ուրեմն Աստված սկսի իր գործը եւ հետո կողոնը եզրափակի։ Քանի որ եթե ժամանակ չլինի, շատ դժվար կլինի բան սկսելը եւ վերջացնելը, քանի որ այս բաները ժամանակի մեջ է, որ Տերը կողոնում է իր գործը։ Հիմա Երբ որ խոսում ենք գնում ենք Եփեսացիների նամակի մեջ, տեսնում ենք, որ Աստված կարիք ունի այդ ժամանակները եւ այդ ժամանակների միջոցով ամեն բան սարքելու։ Երբ որ վերջացնի, նաեւ իր այդ ժամանակների ուրեմն վերջը կգա եւ կմտնենք հավիտենականության մեջ։ Եփեսացիների նամակը գնանք այդտեղ, որ տեսնենք, ես կկարդամ իհարկե, որ տեսնենք, թե իսկապես ինչքան կարևոր է, որ Աստված իր գործերը վերջացնի եւ այստեղ նշվարում է մեզ համար Եփեսացիների առաջին գլուխի մեջ առաջին գլուխի 9-ից 10 համարները այսպես ուրեմն կարդում ենք ուրեմն տեսնում ենք որ ասում է իր բարեհաճության ու գիտությամբ իր բարեհաճության համաձայն մեզ ճանաչեցրեց իր կամքի խորհուրդը ուրեմն որ նախապես նրանով սահմանվել էր որպեսզի ժամանակները իրենց լուրում հասնեն